Ողջույն իրավունք TV հետևորդներ։ Օրերս համացանցում մի տեսանյութ տարածվեց, որտեղ մի օգտատեր իլուր ամենքի բարձրաձայնում է, թե ինչպիսի դաժան վերաբերմունքի են արժանանում թափառող և անգամ ոչ թափառող շները։ Տեսանյութում օգտատերը ներկայացնում է, թե ինչպես են անհայտ անձինք թունավորում շներին։ Ուրեմն հարցը վերաբերվում է մեր շներին, կենթանիներին, երկրորդ մասիվում, այսել որերոր շունը լրբի լակոտները վարի են տալի, դամաշնի շներին, այսօր առավոտն էլ իմ շուննա վարի գնաց է, հետը խաղացող երկրորդ շուննա վարի գնաց է, ուրեմն չեն կարում շներին կրակեն, ինչ անեն, ով է դի համակարգում չենք հասկանում, չեն կարում էդի անեն, սկսել են թույնել, 4 ասսկի վրա ուժեղ պարալիցիկ թույն են բերում գցում, արագի մեջ շների մոտ առաջացնում է, այդ ինչա, ճնշման տատանումա տալի, ինֆակտա, մենք էլ չենք հասկանում, շունեն գնումա ստրեսի մեջ, ավելի ճիշտ սենց վիբրացիայի մեջ է ընգնում շունը, չի կարում, ոչ մի բան չի կարում անի, դաժե մի փոքր դրվագել կա այդ վիդեո նկարած, ասենք շունը ոնց է տանջվում այդ հիվանդանոցում այդ սեղանի վրա, խնդրում եմ ինչ որ ձև բարձրաձայնեք, չգիտեմ ումն եք ասում, ոնց ենք անում էսի, ափսոս են այս շները, այս մի շաբաթվա մեջ մենք էլ շուն պահողներ ենք, մի շաբաթվա մեջ ասել արդեն որերորդ շուննա վարի եթում, մենք չգիտենք ինչ անենք։ Այս ամենին զուգահեռ մեր մայրաքաղաքում կան մարդիկ, ովքեր ունեն ճիշտ հակառակ վերաբերմունքը անլեզու կենդանիների նկատմամբ։ Իրավունք TV-ի տեղեկություններով Երևանի Զեյթուն վարչական շրջանի Պարուսևակ փողոցում մի քանի թափառող շներ ունեն իրենց բները կամ ճակերտների մեջ ասած իրենց բնակարանը։ Հաջորդ տեսանյութը, որը կներկայացնենք ձեր ուշադրությանը, մեզ է փոխանցել կենդանասեր, իսկ ավելի կոնկրետ շնասեր Արսենը, ով ևս բնակվում է հենց այդ թաղամասում և իր նախաձեռնությամբ էլ բներ է պատրաստում թափառող շների համար։ Ռիժոս, այ ռիժո, ես մեր ռիժոյի բուննա, այ ռիժոյի բուննա մեր Պարուսևակ փողոցում, ես իրա ուտելիքնա, բարև, դուք, փողոցի միակ շուննա, որ բնակելի թաղամաս բուն ունի, էլի, մեր ռիժոն, այն էլ մայրենա, այս ամենից կարող ենք եզրակացնել, որ եթե մարդը կենդանասեր չէ, նա արդեն մարդասեր էլ չէ, նա անգամ իր երկիրն էլ չի սիրի, էլուր մնաց այս անլեզու և անմեղեակներին։ Կենդանիների նկատմամբ բռնությունը հավասարազոր է մարդու նկատմամբ բռնությանը։ Այս ամենը գալիս է սիրո բացակայությունից և երեխաներին ժամանակին այս ուղղությամբ չդասյարակելուց։ Այս ռեպորտաժով դիմում ենք նաև պատկան մարմիններին, որպեսզի միջոցներ նախաձեռնեն անլեզու կենդանիների նկատմամբ վայրագությունների շուրջ և անեն ամեն հնարավորը, որպեսզի որևէ մեկը չտուժի։ Դե ինչ, ռեպորտաժը ցանկանում ենք ավարտել լավ նոտայով և հաջորդ տեսանյութում կտեսնեք, թե ինչպես են կենդանասեր Արսենի շանը, Արչ անունով, սիրում և խաղում երեխաները, վառ օրինակ, թե ինչպես կարելի է փոքրուց երեխաների մեջ մեծ սեր արտնասնել դեպի կենդանիները, դեպի մարդիկ և սերը դեպի մեր հայրենիքը։ Չի կարել, չի կարել, մի խփել։